Ամնո Բարջանոյանի, այդ ներդաշնակությունը նույնպես աշխարհը պահող, պահպանող հետագետերից մեկն է։ Եվ երրորդը, որ կուզենայի շեշտել, դա վստահության զգացողությունն է։ Վստահությունը մեր օրերում դարձել է իսկապես փնտրվող մի որակ, փնտրվող արժեք։ Եվ ես գիտեմ, որ նրանք այն մարդիկ են, որոնք որևէ մեկի մասին ոչ մտքով, ոչ խոսքով, ոչ մի այլ բանով չեն կարող դավաճանել։ Ուրեմն, վստահությունը ևս այս երկրագնդի հավասարակշռությունը պահպանող կարևոր հենասյուններից է։ Եվ ուրախ եմ, որ նրանք այս ներդաշնակությունը, վստահության զգացողությունը, հավասարակշռելու այդ կարողությունը Լոս Անջելեսից բերեցին Հայաստան և ինչ-որ չափով բաժանեցին մեր մեջ։ Շնորհակալություն դրա համար, ուրախ եմ նաև իմ ընկերների համար, Վահանի, Շանթի և մյուսների համար, որոնք լիոլի, այսպես ասած, ստացան այդ գեղեցիկ զգացողությունները, իրենք նաև փոխադարձելով դրանք, ստեղծելով, նորից եմ ուզում կրկնել մի ամսագիր, մի գրական երևույթ, որը այսօր ճաշակ և չափանիշ է թելադրում։ Ես չէի ուզենա ավելի ընդարձակվել, որտեղ գիտեմ, որ շատ գեղեցիկ խոսքեր կասվեն և բոլորը կլինեն ճշմարիտ, բոլորը կլինեն տեղին, որովհետև այսօրվա մեր հոբելյարները արժանի են այդ գեղեցիկ բոլոր ճշմարիտ խոսքերին։ Եվ ուզում եմ այդ առնվազն շնորհավորել նաև Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարի և նախարարության անունից և կարդալ երկու հրամանագիր։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարի հրամանագիր, պատվոգիր շնորհելու մասին, տրվում է բժիշկ, արձակագիր, նարցիս գրական և արվեստական մշակութային համեսի հիմնադիր և հովանավոր Նուբա Արջանոյանին, Հայաստանում և Սուրբում հայ գրականության զարգացման գործին աջակցելու համար։ Այս պատվոգրի հետ ունեմ հանձնարարություն հարգարժան Նուբա Արջանոյանին նվիրել Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության Նարեկացու հուշամեդալը։ Եվ գաղտնիք չէ, որ հայոց խորհրդանիշներից է
Հնագույն ծրագրերի պահոցը Մադենադարանը, սիրով բեմ եք հրավիրում պարոն Արա Հովմարյանում։ Հավիրի ներկանեշ, երեկիչ գրամի ուշամութային գործիչ, ստերծագործով, արվեստագետ, գիտության ոլորդի աշխատակից, ով խորապես չմտակցի բավանավորչության կարևորությունը մեր ազգային ազգական կյանքը։ Որովհետև այն ավելի խնդիրները, որ կանգնած են այսօր մեր օգտակար պետության առջև և այն մարտահրավերները, որոնք մենք պետք է դիմակայենք, միայն պետական միջոցներով ցավոք հնարավոր չէ լուծել, և դա այնպես է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Եվ երևի այսօր լավագույն այս հովանավորության բարերար ներգործությունը զգում են Մատենադարանի աշխատակիցները։ Դուք գիտեք, որ հովանավորչական ջանքերով և աջակցությամբ կառուցվեց Մատենադարանի նոր գոթողային մասնաշենքը։ Սեպտեմբերին մենք բացելու ենք Մատենադարանի հին հիմնավորված շենքը և ընդլայնելու ենք աննախադեպ կերպով մեր ազգային արժեքների համրահռչակման տարածքները։ Այսօր մեր արժեքները իսկապես գտնվում են իրենց վայր պայմաններում։ Հովանավորների միջնորդությամբ է, որ մենք վերջին 2-3 տարիների ընթացքում ձեռք ենք բերել 1500 ձեռագիր, դա մի փոքրիկ Մատենադարան է, և շատ ուրախ ենք, որ հովանավորները այսօր հոժարական մասնակցում են պետության մշակութային քաղաքականության կարևորագույն միջոցակի հովանավորչական դաշտի ձևավորման աշխատանքի։ Եվ պիտի ասեմ, որ մեզ համար այս աջակցությունը կարևոր է նրանով, որ Նարցիս հանդեսը ոչ միայն հետամուտ է բարձրաճաշակության, ճշմարիտ արժեքների, իր շուրջն է համախմբել մեր մտավորականության լավագույն ներկայացուցիչներին, երիտասարդ մասնագետներին, այլև այս համատարած գրեհկաբանության, հայհոյախոսության, պաթոլոգիկ բնածների և գրականության ժամանակներում հանդես է գալիս իր ազնիվ կեցվածքով և դիրքորոշմամբ առողջ և բանական արժեքների հանդեպ։ Եվ մեծարգով հովանավոր, ձեզ շնորհակալություն ենք հայտնում, հավատացած եղեք, որ ձեր միջոցները ճիշտ ուղղությամբ եք ուղղորդում, և թույլ տվեք այն պապակտությամբ ընթերցել Մատենադարանի տնօրենի Հրաչյա Քարոզյանի ուղերձը։ Վկայական այն մշակույթին մատուցած մեծ ծառայությունների արդեն այն բարերարժու Վարճապոյանը պարգևատրվում է Սուրբ Մեսրոպ Մաշտոց ուշամեդալով։ Գիրք է, որ ես մի քիչ
Ինքը
գնահատում է այդ դերադարձությունը բրցանակավաշության դեսպոտես երեք երեկո միասին շատ կարևոր է դարձում նարցիսի ներկայությունը մեր դերադարձության մեր մամուլի տեսորվա իրականության մեջ։ Նարցիսը սիրո ծնունդ է, նարցիսը Լուբարի և Սոնայի ծնունդն է, նարցիսը խմբագրական կազմի ծնունդն է և Փառք Աստծո նրանք չեն տարապում նարցիսականության ավելին այդ սերը խմբագրության յուրաքանչյուր անդամ մեջ նստած է ուղղակի ինքնանվիրումի այդ ամբողջ թափո և ես վերջերս երթական համարը հանդեսին կերտելիս հաճախս ընկավ ուրեմն Վահան Վարդանյան հրաժարի արձակման աստեղծություններ է գրում և այդ պատկերներից մեկը կոչվում էր Նարցիս։ Ասի հավանաբար այստեղ էր պետք փնտրել գլխավոր խմբագրի ուրեմն այդ խոստովանանքը Նարցիսի առեցվածին։ Եվ ես այնտեղ հարթացի եմ նոր ուզում եմ մտան վերհիշել, թե ինչպես ուրեմն այն պաշարը սիրո, որը թաքնված է խորքերի խորքերում, այդ սիրո պաշարն էր հենց օգնում է, որպեսզի շահ տան ամենուրեք վարդեր խոսքը առասպելական Նարցիսի մասին է, իրական Նարցիսի և նրա հիմնադիրի, նրա բոլոր ուրեմն նվիրյալներին մաղթում է, որ մեր կյանքը զարդարեն նորանոր գրական վարդերում։ Շնորհակալություն։ Թատրոնի և կինոյի դերասանուհի և Չուհի Քեթրին Մանասյան, միջազգային և հանրապետական մրցույթների զարգացնակիր երաժիշտ Արա Առաքելյան է։ Այժմ նրանց կատարմամբ կլսենք Նինո Կատամաձեի ջազային ստեղծագործություններից մեկը։
Հայցիսանվերսի հիմնադիր Վանասլավ Սոնավանը, գլխավոր խմբագիր Վահան Վարդանյանը և փոխ խմբագիր Շանթ Մտրչյանը կհանձնեն Նարցիսանվերսի ամենամյա մրցանակները։ Նախնանակ մրցանակաբաշխությունը սկսել է Նուբարջանոյանը և ես, որպես Նարցիսի հիմնադիր տնօրեններ, ամենօրյա ջանքի համար, այն աշխատանքի համար, առանց որի երբևէ չէր կայանա Նարցիսը, ուզում ենք մեր կողմից այս մրցանակը անցնել Վահան Վարդանյանին և շնորհավորել իր ծննդյան 50-ամյակ և իր աշխատանքը։ Ադեմ նվարջան վարդկտի կատար ճանապարհ հաջողեց ձու հայկերի և հայ լեզվի խորանում կոմովապնում վարեցիր։ Յուրաքանչյուրիս վարդկն է, դա աստված մենք էլ հաջողեք, շնորհակալ։ Նախքան բուն գրական մրցանակներին անցնելը, ես ուզում եմ շնորհակալական խոսք ասել այն մարդկանց համար, ովքեր իրենց մշտական ներկայությունն են բերել հայ գրականությունը և պոեզիան տարածելու և այն էկրանով ներկայացնելու և լուսաբանելու գործում։ Այդ առումով առաջին մրցանակը տրվում է Սիլվա Յուզբաշյանի վաստակավոր արտիստ։ Հայաստանի վաստակավոր արտիստ և ասմունքով և դերասան, որը մշտապես եղել է իմ կողքին, իմ առաջին հայրերից մինչև այսօր, և այսօր մեր հայրենիքում մեր լավագույն արծաթյա հնչերան ունեցող ձայնն է, որ ես կարծում եմ, որ իր յուրօրինակությամբ այսօր աշխարհի ցանկացած ձայնի հետ կարող է մրցել։ Շնորհակալություն։ Այս մրցանակները նաև ունեն դրամական պարգև, որոնք բոլորը կստանան վաղը խմբագրությունից։ Իսկականը ամերիկյան սուրպրայզ էր, շատ շնորհակալ եմ Վարդանյանին, Սոնա ջան, բոլորը գիտեն իմ վերաբերմունքը Սոնայի նկատմամբ, Սոնայի պոեզիան իմ ամենամեծ սերերից մեկն է, արդի ժամանակներում, իսկ ես այս, ճիշտ ասած այս մրցանակը համարում եմ մրցանակ տալ պոեզիային, որովհետև ես ասմունքովս ինչ-որ տեղ խոցելի, միջնորդ եմ ձեր և պոետի բանաստեղծների միջև և շնորհակալ եմ նորին մեծություն բանաստեղծությանը, որ ինձ համար իմ մեջ ինձնից դուրս այս երկնքի, երկրի միջև տեղավորվելու մի միջոց է, ամեն ինչ ձայն է, հույս է, ձայնով պատմելու և խոսելու հնարավոր միջոց, շատ շնորհակալ եմ պոեզիային, բանաստեղծներին։ Նուբարջանոյանին ինչ ասեմ, կարծում եմ, որ Նուբարջանոյանի կյանքը և գրականությունը հրաշալի էսցեներ ունի, դա սուտ դպրոց է մեզ համար, ինքը հոգևոր Հայաստանի երազը հետապնդող մարդ է, կարծես մշակույթի արհավիշտի ճամփին կանգնած ընդմիշտ մշակութային ճգնակ է, զինվոր, առողջություն, հարկ ու պատիվ մեր գրին գրականությանը։ Որին կուզեի որը երախտագիտության շնորավորել և հանձնել այս մրցանակը, մեր Նարցիսի բոլոր իրադարձությունները կկշոր են կույրաբար և պրովեսյոնալ ձևով ներկայացնող Արփեն Մովսեսյանն է և իր հրաշալի ամուսինը Վահանը։ Իսկապես արհավանչան է, հայերի սփյուռք կապերի մի առանձնահատուկ արհավանչա է, որովհետև անձնական ներդրումները այստեղ այնքան շուրայլ են և այնքան ասպետորեն եք դուք դարմունդում մեզ և
այնքան գեղեցիկ եւ այնքան խոնարհաբար, որ բազմապես մնում է իսկապես խոնարհվել եւ հավաքել նարցիսների այն փունջը, որը իրեն բոլորից եւ բոլորից եւ թող այսօր լինի անմոռաց եւ իր կյանքում նույնպես այսօր լինի անմոռաց։ Շատ շնորհակալ եմ։ Հաջորդ նվիրյալը Անահիտ Բոսանջյան է, մի մարդ, որի շնորհիվ հայ մշակույթը Վրաստանում ներկայացվում է, ինչպես որ անհրաժեշտ է, այսինքն մի նվիրյալ, որի միջոցով պահպանվում է հայ վրացական մշակութային կապը, նաև իմ համար անձնական առումով շատ անհրաժեշտ մարդ, որովհետև այս մարդը անշարժանտիկ ձևով, առանց իրեգության նույնիսկ, թարգմանել է իմ գիրքը և այսօր ես ունեմ վրացական մի հրաշալի ընթերցող, վրացիների մի ընթերցող, որոնք վերջերս հատուկ հրավերով ինձ հրավիրել էին Վրաստան, եւ մի հրավառություն է դա պոեզիայի, որտեղ ներկային ոչ միայն հայ ընթերցողներ, այլ նաեւ վրացի ընթերցողներ, վրացի արվեստի մեկնաբաններ, երգիչներ, օպերայի, մի խոսքով մի հրավառություն է, որը կատարվել է իմ բացակայությամբ եւ դրա համար շատ ավելի սիրելի է, եւ այս ամենի համար ես պարտավոր եմ այն մարդուն, որը առաջին անգամ ինձ վրացերենով ներկայացրեց վրաց ընթերցողին։ Եվ ընդհանրապես հայ վրացական կապի, դրական կապի ասպարեզով կատարած նրա անփոխարինելի աշխատանքի համար Նարցիս Աննային Անահիտի շնորհում է մրցանակ։ Ուրեմն Նարցիս, հանդեսի 2012 հատուկ մրցանակը հայ վրացական մշակութային կապերի սերտացման գործում ներդրման համար։ Շնորհել Անահիտ Բոսանջյան։ Ես սպարտ եմ անչափ ուրախ եմ, որ վրաց ընթերցողը, վիրահայ ընթերցողը պարզապես հափշտակությամբ է ընդունել Գոբալյանը, հափշտակությամբ։ Ես ուզենայի հիմակարդալ մի փոքրիկ բանաստեղծություն, որը նվիրել եմ քեզ, որը թարգմանվել է նաև վրացերեն. Խոստո բանան, բանաստեղծուհի Սոնանանի, այսօր իմ օրն է, մերկացրել է կրկին բարությունս, ինչպես գիրս տիրոջ առջև, ծպծպում է արևետում, ինչպես ասում, արդը ծորեն, որ պատրաստ է հաց զատնալում, ծոլցուլում է միտքս այսօր, ինչպես երկին կանձրևից հետո, ջինջ է վջի տեսլարանս, ինչպես աչ կտորունգի, այսօր նորից սեր եմ ես, և շոյում եմ սիրտս լեցուն բարիքով, դյուր կարոտյալ հոգիներ, սպոպում եմ սրդեր տոչոր, սարիցիչնով ովի պես, այսօր իմ օրն է, ես լսում եմ ձայներ վերից, հանց Սամուել, լսում եմ ես ձայներ հողից, շուրջը սպրում գույրեր ձայներ, ինչպես հավշատեր, ծաղիկը բացված, այսօր իմ օրն է, արեք, տարեք, բարիքը դյուր, մտքիս, հոգուս, բուրբուր սպրեք սրտերում, պտավորվեն ընդերքները, ու վերակվի անգեզ, բարով աշխարհը ես ովանդակ, այսօր իմ օրն է, մերկացրել է կրկին բարությունս, ինչպես գիրս, իրոջախր։ Հանդեսի 2011 թվականի մրցանակը լավագույն գրականը գիտական ուղղվածի համար շնորհել Վազգեն Սաֆարյանը։
Narcis Andrei 2016 թվականի մրցանակը լավագույն թարգմանության համար շնորհել Հրաչյա Բելերյանը։